չենք կարող հաղորդություն ստանալ, եթե մկրտված չենք։ Այսինքն քրիստոնյա չենք։ Մկրտվեցիր, մտար Աստծո անդաստան, դարձար եկեղեցու անդամ, գնվեցիր Քրիստոսի արյամբ, այդե կարող ես գնալ եւ մասնակցել պատարագին եւ հաղորդվել։ Երկրորդ կարևոր պայմանը հաղորդվել առանց մեղքերի թողության, առանց մեղքերի զղջման եւ, այսպես ասած, մեծամտությամբ։ Եթե Տեր Հիսուս ասում էր, եթե դուք մարդկանց ներեք իրենց հանցանքները, ձեր երկնային Հայրն էլ կների ձեր հանցանքները։ Եթե մենք գնում ենք հաղորդություն ենք ստանում, խնդրելով Աստծուց թողություն տալ մեր մեղքերին, հա, մենք պետք է նաև միևնույն ժամանակ մեր մեղքերը մաքրած գնանք, այսինքն մարդկանցից ներում խնդրած, մեր մեղքերի համար զղջալով, խոստովանությանը, գոնե ընդհանրական խոստովանությանը մասնակցած, լիարժեքորեն հասկանալով, որ մենք մեր մեղքերի մեջ կորուն տապալվում ենք եւ միայն Աստված կարող է մեզ օգնել եւ դուրս բերել այդ աղտից ու ցեխից։ Երրորդ պատճառը չգիտակցված հաղորդությունն է, որ դու չես հասկանում ինչի ես մոտենում, կամ չես հավատում, թերահավատորեն։ Եթե ինչ որ մեկը չի ընկալում, չի հասկանում եւ չի հավատում, որ այն ինչ որ իր բերանը կդնի քահանան Տիրոջ մարմինը եւ արյունն է, ինքը Տիրոջն է ուտում, բարիս հոգեվոր ամբողջ իմաստով, այդ մարդը ավելի լավ է հաղորդության չմոտենա։ Արդեն պատարագի ժամանակ, եթե ուշադիր եղել, երկվում է մի ոք հերախայից, ապաշխարողած եւ անմաքրից մերձեսի աստվածային խորհրդից, ոչ ոք չմկրտվածներից, չապաշխարածներից, թերահավատներից եւ անմաքուրներից թող աստվածային խորհրդին չմոտենա։ Ուրեմն սրանք ամենակարևոր կետերն են։ Վերջի կետը անմաքուրների մասին է խոսում, անմաքրության տարբեր հարթակներ կան, ես անմաքրությունը ավելի գերադասում եմ ընկալել հոգևոր անմաքրությամբ, հոգևոր իմաստով, երբ որ դու ունեցել ես, չգիտեմ, մի շաբաթ, որ ապրել ես շատ անմաքուր կերպով, խոսում ես պիղծ խոսքեր օգտագործելով, հա, հոգևոր պղծության ես դու ինքդ քեզ ենթարկում, կամ մկրտված ես, այսպես մեղքերի խոստովանությանը մասնակցել ես, հասկանում ես հաղորդությունը ինչ է, բայց միևնույն ժամանակ, ասենք թե շնության մեղքի մեջ ես, դու անմաքրության մեջ ես։ Իհարկե կա անմաքրության ֆիզիկական բացատրությունը եւս, որը կանանց պարագային մեկնաբանվում է որպես դաշտանային ցիկլը, իսկ տղամարդկանց պարագային երազախաբությունը, որ Աստվածաշունչը անվանում է ծորում։ Նման օրերին գերադասելի է, խրատելի է, որ կանայք եւ տղամարդիկ չմոտենան հաղորդությանը, բայց եթե կան հատուկ ինչ-որ պահեր, պայմաններ, անշուշտ կարող են քահանայի կամ իրենց խոստովանողի հետ նախապես քննել այս հարցը եւ արտոնություն ստանալ հաղորդության մոտենալու։ Օրինակ ինձ համար եղել են դեպքեր, երբ որ մարդը 40 օր, 50 օր պահք է պահել եւ լրջորեն է պահել, որքան կարելի է, որքան հնարավոր եղել եւ հանկարծ 1 օր առաջ սկսել է իր մոտ այդ ցիկլը։ Ես մարդուն ասել եմ, որ եթե քո խիղճը չի տանջի, ես կտամ այդ հաղորդությունը, ինչպես արյունահոսող կինը կպավ Տիրոջ փեշերին, այդպես էլ իհարկին կարող է մարդը դիպչել Տիրոջ մարմնին, եթե քահանան դա արտոնում է։ Տղամարդկանց համար, վերջին շրջանում նաև կանանց համար, ես այդ անմաքրության մի կետերից մեկն եմ համարում ծխելով գալ եւ հաղորդվել։ Անգամ եկեղեցու սպասավորներ կան, ես տեսել եմ պատարագի ժամանակ քանի քահանան խոսում, իրենք դուրս են գալիս, մի հատ լավ ծխում են, հետ են գալիս։ Հասա այդ անմաքրությունն է, սիրելիներ։ Տղամարդիկ առավոտ արտանում են, լավ ծխում, այդ ծոմը այդ ծխելու վրա պետք է պահվի։ Եթե առողջ եք, խորհուրդ է տրվում Սուրբ Հաղորդությանը մոտենալ ծոմ պահած, ոչինչ չկերած, ոչինչ չխմած։ Եթե օրինակ դեղ եք խմում առավոտյան, եւ պիտի անպայման մի բան ուտեք, դա ուրիշ հարց։ Եթե հղի եք, դա ուրիշ հարց։ Եթե երեխա է, դա ուրիշ հարց։ Եթե մարդը առողջ է, եկել է հաղորդության, պետք է մի փոքր ինքը իրեն հոգևոր վիճակի բերի ծոմապահության միջոցով։ Եթե կերել եք, խորհուրդ չեմ տա, որ հաղորդվեք։ Սա եւս կարեւոր է, որովհետեւ մենք երբ որ կարևոր մի հանդիպման, կարևոր մի տեղ ենք գնում, մենք ըստ ամենայնի պատրաստվում ենք։ Իսկ պատարագից կարևոր տեղ չկա։ Երբ որ մենք պետք է ամեն տեսանկյունից հոգևոր, ֆիզիկական եւ բարոյական տեսանկյունից ինքներս մեզ պատրաստենք Սուրբ Հաղորդության։ Երկյուղիվ եւ հավատով առաջ մատիկ եւ սրբությամբ հաղորդել